այստեղ այսօր որևէ ծրագրային ելույթ չեմ ունենալու։ Մենք մեր ծրագիրը կհրապարակենք հոկտեմբերի 30-ին Ազատության հրապարակում, կայանալիք հանրավաքի ժամանակ։ Այստեղ ես շնորհակալ եմ այս հրավերի համար Նոր Հայաստանի կողմից։ Ես եկել եմ մասնակցելու մեկ կարևոր նպատակով։ Շատ է խոսվում, մամուլում և կարծես իշխանական քարոզչը մեքենայի գլխավոր պրոպագանդիստական մեխը հենց դա է, որով նրանք փորձում են դեմն առնել իրենց հանցավոր ծրագրերի դեմ աճող դիմադրությանը, դա այն է, որ փորձում են ներկայացնել մեր ժողովրդին, որ իբր չկա որևէ միասնականություն ընդդիմության մեջ, որ իբր ամեն մի քաղաքական ուժ կամ ամեն մի խմբավորում քաղաքական ուժերի գնում է առանձին ծրագրերով, և քանի որ չկա այդ միասնությունը, ուրեմն ոչ մի բան ընդդիմությունը չի կարողանալու անել։ Սա բացարձակ կեղծիք է։ Իրականում, նորից եմ ասում, այստեղ եկել եմ այդ մեկ նպատակով հայտարարելու, նաև մեր ժողովրդին տեղեկացնելու, մեր հանրությանը տեղեկացնելու և իշխանություններին էլ նույն ուղերձը ուղարկելու, որ իրականում այն ճակատը, որ ձևավորվեց սեպտեմբերի 12-ին, միասնական ճակատ է և միասնականորեն իրագործելու է այս ռեժիմի տապալման գործը։ Մենք ամենակարևոր երկու հարցում միասնական ենք։ Մեկը դա այն է, որ մենք մերժում ենք այս ռեժիմը, և մենք ամեն ինչ անելու ենք, որ Հայաստանից այս ռեժիմը հեռանա և բացվի ժողովրդավարության դուռը և բացվի նաև Հայաստանի զարգացման հեռանկարը։ Սարում մենք միասնական ենք, և մենք միասնական ենք այս սահմանադրական փոփոխությունների մերժման խնդրում։ Մենք չենք ընդունում այս սահմանադրական փոփոխությունները մի շարք պատճառներով, բայց ամենակարևոր պատճառն այն է, որ մենք բոլորս էլ հասկանում ենք, թե ինչու համար են արվում այս սահմանադրական փոփոխությունները։ Այս սահմանադրական փոփոխությունների միակ նպատակը նույն այդ Սերժ Սարգսյանի իշխանության երկարաձգումն է, հավերժացումն է, հավերժացում բառը իհարկե մի քիչ ավելորդ էր, չնայած ցողունացմանը այնուամենայնիվ մենք բոլորս մահկանացու ենք, բայց այս երկու կարևոր նպատակների շուրջ մենք միասնական ենք և այստեղ բոլորս հաստատում ենք այդ միասնականությունը։ Բայց մենք նաև պետք է ազնիվ լինենք մեր հանրության առջև և ասենք, որ այո, կա մի հարց, որում դեռ կա անհամաձայնություն, բայց այդ անհամաձայնությունը շատ փոքր է համատած այն հարցերի շուրջ, այն հարցերի հետ, որի շուրջ մենք արդեն ձեռք ենք բերել միասնություն։ Դա ընդամենը անհամաձայնություն է քաղաքացիական անհնազանդության կազմակերպման տեխնոլոգիայի շուրջ։ Ընդամենը այսքանը, և ոչ ոք թող ավելի խորը հակասություններ մեր մեջ չփնտրի։ Ինչ է ասում Նոր Հայաստանը։ Նոր Հայաստանը ասում է, ըստ էության, միգուցե ես մի քիչ սխալ
ձևակերպեմ այդ մարտավարությունը, ինձ միշտ էլ ուղողները կգտնվեն։ Նոր Հայաստանը ասում է, որ մեծ հաշվով այս հանրաքվեն մեծ նշանակություն չունի։ Եվ իշխանապողության հարցը պետք է լուծել անկախ հանրաքվեի գործընթացից։ Ասում եմ, միգուցե այնքան էլ ճիշտ չեմ ձևակերպում, ինձ միշտ ուղողներ կգտնվեն։ Բայց մեծ հաշվով, այսինքն իշխանապողության խնդիրը դրվում է հանրաքվեից անկախ։ Գիտեք, այս առումով ես ցանկանում եմ մի բան ասել։ Իհարկե քաղաքացիական անհրաժեշտություն պետք է կազմակերպել այս ռեժիմի հեռացման նպատակով։ Մի բան էլ ասեմ, Հայ ազգային կոնգրեսը, որպես հավաքական ուժ, ես այստեղ նկատի ունեմ նաև ՀՀԿ-ին, որտեղ միասին ենք 2008 թվականին հիմնադրել Հայ ազգային կոնգրես դաշինքը, Հայ ազգային կոնգրեսը, եթե ուզում եք, միակ քաղաքական ուժն է նորանկախ պատմության մեջ Հայաստանի, որը երկու անգամ ձեռնարկել է զանգվածային քաղաքացիական անհնազանդություն։ Երկու անգամ, մի անգամ 2008 թվականի փետրվարի 20-ի ներերություն 19-ի կարծես ընտրությունների կեղծումից հետո, ինչ ավարտվեց մեծ ողբերգությամբ մարտի 1-ով, բայց ինչ որ առումով ցույց տվեց այդ քաղաքականության արդյունավետությունը, բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Իշխանությունը հասկացավ, որ քաղաքական մեթոդներով պարտվում է։ Դրա համար մարտի 1-ին անցան բռնությունների, անցան կրակոցների, անցան փաստորեն ուժային կառույցների և բանակի կիրառմանը։ Սա, նորից եմ ասում, ցույց տվեց, որ դա աշխատող քաղաքական տեխնոլոգիա էր, որը հասավ իր նպատակի, բերեց, հասցրեց իշխանությանը մի անկյուն, որտեղ ինքը հասկացավ, որ քաղաքական առումով նա պարտված է, մնում է միայն ուժային տարբերակը։ Եվ մյուս անգամը դա այն էր, երբ որ մենք 2011 թվականի սեպտեմբերի 30-ին նույնպես սկսեցինք շուրջօրյա հարավակների մի ամբողջ գործընթաց։ Ցավոք սրտի, այդ գործընթացը ավարտվեց դրանով, որ իշխանությունը ուղղակի բլոկադա մտցրեց Երևանը, բլոկադայի մեջ մտցրեց մարզերից, առաջին անգամ սենց բան էինք տեսնում, որ իշխանությունը ինքը իր սեփական ժողովրդի դեմ կիրառի բլոկադա, և ոստիկանական, չգիտեմ, բռնատնությունների, տարբեր տեսակի բռնատնություններով այնուամենայնիվ կարողացավ այնպես անել, որ մարզերի ժողովուրդը չկարողանա գա հասնի Երևան, և այն նպատակները, որ մենք դրել էինք մեր առջև, այսինքն արտահերթ ընտրությունների հասնելու նպատակը, մենք չկարողացանք իրագործել։ Բայց ես ուզում եմ մի բան ասեմ, այդ ժամանակ այնուամենայնիվ նաև դեր խաղաց այն հանգամանքը, որ իշխանապողության գործընթացը, որ մենք նախաձեռնել էինք 2011 թվականին, չկապվեց որևէ այլ մոբիլիզացիոն գործընթացի հետ։ Եվ այս առումով մենք շատ կարևորում ենք հանրաքվեի անցկացումը։ Հանրաքվեն իրականում շատ լավ մոբիլիզացիոն գործիք է։ Եթե մենք ժողովրդին ուզում ենք ոտքի հանել, իսկ կներեք այն պլանը, որ դուք առաջարկում եք, կհաջողվի միայն, եթե ժողովրդին ոտքի հանենք, եթե մենք ուզում ենք այդ խնդիրը կատարենք, ուրեմն հանրաքվեն այսօր կներեք իշխանությունների կողմից մեզ նվիրված լավագույն գործիքն է, որովհետև այդ հանրաքվեյով ըստ էության իշխանությունը մի հարց է դնում Սերժ Սարգսյանը, մնալու է թե չէ։ Եթե մենք ժողովրդին կարողանանք հասկացնել, որ այդ հանրաքվեի տապալումը նշանակում է այս իշխանության տապալում, ուրեմն մենք ժողովրդին ոտքի կհանենք։ Ես չեմ ուզում խոսեմ այլևս այդ մարտավարական տարբերությունների մասին։ Ես ընդամենը ուզում եմ ասեմ, որ մենք հոկտեմբերի 30-ին կհրապարակենք մեր ծրագիրը,
եւ Տեր կկանգնենք ոչի քարոզարշավին։ Այսօր այնուամենայնիվ հսկայական զանգվածներ կան Հայաստանում, ովքեր ցանկանում են, որ ոչի քարոզարշավին հանրակրթվում դիմադրությանը լինի Տեր։ Մենք այդ խնդիրը պետք է լուծենք։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, եւ թող ժողովուրդը սա իմանա։ Մեր բանակցությունների ընթացքում մենք շատ հստակ պայմանավորվածություն ենք ձեռբերել։ Շատ հստակ պայմանավորվածություն։ Որտեղ որ մենք գալիս ենք միասնության եւ համաձայնվում ենք իրար հետ, մենք դա միասնաբար անում ենք։ Իսկ որտեղ որ կա հակասություն, առանց իրար քննադատելու, առանց փոխադարձ կշտամբանքներ անելու, առանց իրար խանգարելու, ամեն քաղաքական ուժը անում է այն, ինչ որ ճիշտ է համարում։ Որովհետեւ մենք հասկանում ենք, վերջին հաշվով մենք մեր գործողություններով, անգամ եթե դրանք ինքնուրույն գործողություններ են, իրար օգնում ենք։ Եվ ուրեմն ինձ մնում է նորից ասել, որ այո, մենք միասնական ենք ռեժիմի հերացման եւ այս սահմանական փոփոխությունների մերժման գործում եւ հաջողություն մաղթել ոչ թե մեզ կամ ձեզ կամ ամբողջ մեր ոչի ճակատին, այլ առաջին հերթին հաջողություն մաղթել մեր ժողովրդին։